Եվ երկրորդ հարցը, դուք իհարկե ասացիք, որ խորհրդարանական ընտրությունների կոնկրետ օր կա եւ այլն, բայց այսպես տպավորություն է, որ հնարավոր են ինչ-որ ֆորս մաժորային իրավիճակներ լինել, որ ընտրությունները կամ ավելի շուտ լինեն, կամ ավելի ուշ, կա այսպիսի մտադրություններ, որտեղ այդպես ձեր ասելով լինում տպավորություններ, որ կարծես թե կարող են այդ օրը փոփոխվել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Ես անուն չեմ նշել եւ որովհետեւ տեսեք, ես ինչի համար ասում։ Մենք խնդիրը քննարկել ենք նիստի շրջանակներում, նիստի ձայնագրությունը տեղադրված է, այսինքն ես միտումնավոր, որովհետեւ ես այսօր, այսինքն այդ ինչ որ քննարկվել է, որ կազմակերպության հետ է, դիտորդական առաքելության հետ է կապված է, ինչ է քննարկվել, իրենք ինչպես են պարզաբանել, մենք ինչ հարցեր ենք տվել եւ այլ։ Սա ամենը կա, ես ուղղակի խնդրին մասին ես խոսեցի։ Ես ամենևին նպատակ չունեմ, ասենք, որևէ կազմակերպության կամ դիտորդական առաքելության անունը արդեն այս հարթակում, այս ձևաչափում հնչեցնելու, որովհետեւ կներեք, երբ որ ընտրությունները կնշանակվեն եւ դիտորդական առաքելությունները կգան գրանցվելու, այդ ժամանակ է գնահատվելու իրենց վարքագիծը եւ ամենևին ես ձեր տպավորությունը ասում եմ անհիմն է, որ որևէ մեկին, այսպես ասենք, կանխակալ չեն գրանցելու, ոչ, բայց մեր պահանջը կոնկրետ այդ օրը եղել է, որպեսզի դիտորդական առաքելությունները եւ քաղաքական ուժերը, ասեմ, կամ քաղաքական գործունեություն ծավալող քաղաքական գործիչները տարանջատվեն։ Ընդամենը բոլորը ազատ են զբաղվել քաղաքականությամբ եւ շատ լավ են անում, որ զբաղվում են։ Ես դա ասել եմ նաեւ նիստում։ Բայց երբ որ զբաղվում ես քաղաքականությամբ, գալիս որպես դիտորդ հավատարմագրվում ես եւ օրերի տարբերությունը ընդամենը հավատարմագրվելու եւ քաղաքական ելույթի մեկ օր համացանցով, ասենք, հարցազրույցը, որ տարածվում է, օբյեկտիվորեն, օբյեկտիվ նույն անձն է, հասկանում եք, նույն օբյեկտիվորեն արդեն տպավորությունը, որ քաղաքական գործիչ դիտորդ, այսպես ասենք, էլի, այս ու արդեն ընդհանուր դիտորդական առաքելության այս ինստիտուտը տուժում է, ինստիտուտն է տուժում, որովհետև ես եթե զուտ նայեինք ընտրական համակարգի տեսանկյունից, ես կարող եմ մի բան ասել, որ դուք ընտրական համակարգի տեսանկյունից նման դիտորդությունը, եթե օրինակ ընտրական համակարգը խնդիր ունի իր թերությունները օրինակ քողարկելու, նման դիտորդությունը շատ ձեռնտու է, ես կարող եմ ասել, որովհետև երբ որ քաղաքական գործիչը դիտորդություն է իրականացնում, ինքը միանգամից իր գործունեությունը որպես դիտորդ բոլորի մոտ ընկալում է սուբյեկտիվ, դա ոչ միայն մեր մոտ, ձեր մոտ, հանրության մոտ, որովհետև նույն մարդը, որը որ մի քանի օր առաջ որպես քաղաքական գործիչ ելույթ էր ունենում, հետո գալիս է որպես դիտորդ, անկողմնակալության դիրքերից է սկսում խոսել, ինքը որպես դիտորդ այդ ինստիտուտը արժեզրկում է։ Մեր խնդրանքը, հորդորը, որպեսզի դիտորդները եւ քաղաքական գործիչները տարանջատվեն։ Ավելի բաց, ավելի պարզ, ես ձեզ ինչից է գալիս այս, այսպես ասենք, քաղաքական նպատակներ հետապնդող դիտորդական առաքելությունները, սա մեր ընտրական համակարգի զարգացման նախորդ, այսպես ասենք, կյանքից եկած թերություն է։ Ինչից, որովհետև ժամանակին, երբ որ կար մեծամասնական ընտրակարգը, նույն աժընտրություններում, կամ հետո կար այսպես կոչված ռեյտինգային, ճակերտավոր ռեյտինգային կոչվածը։ Նույն քաղաքական ուժերի ներսում, իրենց քաղաքական ուժերի, այսպես ասենք, շարքերում խնդիր ունեին զուտ քվեարկության օրը վերահսկելու, այսինքն քվեարկության տարբեր նույն քաղաքական ուժի տարբեր գործիչներ իրենք խնդիր ունեին իրենց անձնական վերահսկողությունը ունենալու տեղամասերում։ Եվ այդ խնդիրը, քանի որ վստահված անձերի սահմանափակ է, չէ՞, հասկանում եք, վստահված անձ տեղամասում այն ժամանակ մեկ հոգի կարող էր միաժամանակ տվյալ կուսակցություն ունենալ, ներկայումս ԱԺ ընտրություններում նույն քաղաքական ուժը կարող է ունենալ երկու, ոչ ավել քան երկու վստահված անձ։ Բայց երբ որ թեկնածուները, այդ քաղաքական ուժերի թեկնածուները, իրար հետ մրցակցող թեկնածուները, իրենք խնդիր ունեին անձնական վերահսկողություն ունենալ տեղամասերում։ Եվ այն ես էս ինչ որ պատմում եմ 10 տարի եւ ավել առաջվա, ասես ենք, երևույթների մասին եմ պատմում։ Արդյունքում գրանցում էին դիտորդական առաքելություններ, որոնք ընդամենը մեկ գործառույթ էին իրականացնում։ Քվեարկության օրը տվյալ քաղաքական գործչի, այսպես ասենք, շահերի տիրույթում գտնվող տեղամասերում ոչ թե դիտորդություն, այլ կարելի ասել վստահված անձի գործառույթ իրական, իսկ վերահսկում էին ընտրությունները, որպեսզի տվյալ քաղաքական գործիչ, տվյալ թեկնածուներ համոզված լիներ, որ գործընթացը ինքը վերահսկել է։ Սա նախկինից ներկայիս համակարգը արդեն այնպիսին է, որ վերահսկողության գործիքները այնքան շատ են, որ որևէ, այսպես ասենք, լինի քաղաքական ուժ, այսինքն լրացուցիչ, տեսեք, այսինքն քաղաքական ուժը, որպեսզի դուք պատմեք, քաղաքական ուժերը ունեն տեղամասում կարող են ունենալ երկու ական վստահված անձ։ Իրենք օնլայն հետևելու առանձին օգտահաշիվ ունեն։ Եթե դուք մնացած բոլոր մեր, այսպես ասենք, քաղաքացիները օնլայն հեռարձակմանը հետևում են կոնկրետ տեղամասին, կարող են միանգամից, ասենք, չեն կարող միաժամանակ, օրինակ, բոլոր տեղամասերին հետևեն։ Կուսակցությունները, գրանցված կուսակցությունները, ես դա չգիտեմ, իրենք ստանում են հատուկ հնարավորություն եւ կարող են բոլոր տեղամասերի ուղիղ հեռարձակումը միաժամանակ, եթե իրենք այդ համապատասխան իրենք այդ տեխնիկան իրենց համար, այսպես ասենք, կազմավորեն, կարող են բոլոր տեղամասերը միաժամանակ, այդ թվում իրենք ունենում են հնարավորություն հետ տալու, այսինքն հետ գնալու, այսպես ասենք, տեսնելու, ասենք, ինչ որ բան եղել է, թե ոչ։ Այսինքն կուսակցություններին, մասնակից կուսակցություններին պրոցեսի վերահսկողության, գործընթացի բոլոր հնարավորությունները կա։ Այսինքն քաղաքական գործիչներին, քաղաքական միավորներին, որպեսզի իրենք դիտորդի անվան տակ, այսպես ասենք, հանդես գալու այլևս կարիք ոչ, այսպես ասենք, չկա։ Ֆիզիկական կարիք ես նկատում եմ։ Վաղուց դա մեզանում, այսինքն մեր օրենսդրությամբ, մեր զարգացման փուլերով այդ խնդիրը լուծվել է։ Եվ այդ մեր հորդորի իմաստը դա է, որ ասում եմ, այլևս տարանջատեք, ովքեր են, ով զբաղվում է քաղաքականությամբ։ Օրենսդրությունը այդպես է նախատեսում։ Ով զբաղվում է քաղաքականությամբ, ինքը չի կարող դիտորդ լինել։ Եթե հավակնում ես լինել դիտորդ, առնվազն պիտի դադարեցնես այլևս քաղաքականությամբ զբաղվել, որևէ քաղաքական խոսք ասել։ Եվ երկրորդ հարցը, էլի ձեր տպավորությունը, չգիտեմ ինչից է։ Ուժ, տեսեք, տես, ուժ բացառվում է լինի։ Սահմանադրությունը կոնկրետ ժամկետ է նախատեսում։ Ոչ շուտ 60, ոչ ուշ 50 օր առաջ գործող ազգային ժողովի լիազորությունը ստանձնելուց։ Գործող ազգային ժողովը իր լիազորությունը ստանձնել է 21 թվականի օգոստոսի 2-ին։ որպեսզի դուք այս հաշվարկը, դուք կարող եք ինքներդ բացել սահմանադրությունը, այդ իմ ասած ձևակերպումը ստուգել։ Շուտ ինչպես։ Հարգելի ես, ես ամեն դեպքում այսպես պիտի պատասխանեմ, որ մենք ընտրական համակարգը պատրաստվում է ազգային ժողովի հերթական ընտրությունների։ Ֆորս մաժորներ, մնացած եւ այլ եւ այլ մեր տիրույթից դուրս են։ Մենք ոչ, այսպես ենք, կարող ենք ֆորս, մենք այդտեղ ընտրական համակարգը անելիք չունի, բայց ընտրական համակարգը, այդ թվում նաև իմ կողմից թվարկած այդ, օրինակ, նոր տեխնիկայի գնումը, նոր ծրագրերի ձեռքբերումը, բոլորը իրականացվում են հերթական ընտրությունների տրամաբանությամբ։ Սա ինչի եմ ասում, որովհետև մենք ունենք գործընթացներ, որոնց վերջնաժամկետը, որ ասենք պիտի դա ավարտենք, եկող տարվա մարտն է։ Այսինքն հիմա դուք ձեր ասածը ու իմ մեր գործընթացը, որին պատրաստում ենք, ամենևին իրար հետ չեն, այսպես ընդհանրություն չունեն։ Մի ձեր տպավորությունները, չասեմ, իմ կարծիքով սխալ են։